Նոյ Հարարիին կարելի է համոզել, գա Հայաստանի խորհրդարան, Հանրապետականի հետ նախկինում լավ եղած ու Շիրակ Թորոսյան դառածների մասին մի հատ նոր գիրք գրի՝ Հոմո Նիկոլուս։ Ու այդ գիրքը արա թե անգլերենով կսպառվի, արա Հայաստանը տուրիստական կենտրոն կդառնա, մարդիկ կգան տենան։ Դու ես Շիրակ Թորոսյանը կդառնա բանը, մշակութային արժեք, ուզում ասի ազգային են էլ ջոգի խայտառակությունը։ Մշակութային արժեք, կգան, ասենք Յուվալ Նոյ Հարարի գիրքը կարդացած տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդիկ կգան տենան Շիրակ Թորոսյանը, ով աղբեր, ձեռ կտան, կասեն իրական ա, բան ինքը իրան լավ կզգա, կշփվի, կբացատրի մարդկանց ոնց չլինել Շիրակ Թորոսյան, ինչ չանել, որպեսզի չդառնալ Շիրակ Թորոսյան, ու նաև Հայաստանի միջազգային վարկը կբացանա, չես կարծում որ արժի տես մի բան անել։ Արա, լավ Էս արա, էս թողարկման ժամանակ կրեատիվը աշխատում է, նայ, Վիգեն Ավետիսը պիտի քանդակի բանի արձանը, ումն էր, Արա Պապյանի։ Էս տղերն Յուվալ Նոյ Հարարին էլ պիտի Շիրակ Թորոսյանի մասին նոր տեսակի մարդու մասին, Հոմո Նիկոլուս, բան գրի, աշխատություն գրի։